օրհների իրար։ Հալելույա։ Բայց մի ասա օրհնվածը ես օրհնում եմ քեզ։ Օրհնի։ Ասա որ քո լավագույն օրերը առջևում են։ Ասա որ դու ունես հաղթություն։ Ասա որ քո միջինը ավելի զորավոր է, քան այս աշխարհի միջինը։ Ասա որ դրա ոգերով դու բժշկված ես։ Ասա որ Տերը ամեն բան բարի գործակից է դարձել։ Հալելույա։ Օրհնի քո կողմը։ Հալելույա, դու հրաշալի ես։ Ամեն։ Продолжайте в таком же духе. Ամեն։ Եկեք նստենք Աստծո հրաշալի ներկայության մեջ։ Փառք Տիրոջը։ Օրհնյալ է մեր Տերը։ Սիրելիներ, ես այսօր սկզբից կառաջնորդեմ ձեզ Տիրոջը նվերներ տալու մեջ։ Հետո կարոզեմ Աստծո խոսքը։ Նու այդպես ստացվեց, որ այսօր էլ։ Այսօր էլ, հալելույա, փառք Տիրոջը։ Օրհնյալ է Տերը։ Պատիվ է ծառայել Տիրոջը։ Ամեն։ Ամեն։ Պատիվ է երկրի վրա իրականացնել իր կամքը, ցանկացած ոլորտում, ցանկացած ասպարեզում, ցանկացած առումով, այն բոլոր շնորհքներով, տաղանդներով, օրհնություններով, ինչով Տերը մեզ կանչել է։ Ամեն։ Ամեն։ Հալելույա, փառք Տիրոջը։ Սիրելիներ, մի օր մենք նվերներ ենք ստանալու Աստծուց։ Նվեր պարգևներ, չէ։ Ես իմ հայերենում նագրադը պարգև, այսինքն Награда это заслужение, չէ՞, sense ասած։ Պարգևը դա օրինակ լավ ծառայության համար, ասում եմ, վեր տեսնեմ իմ քեզ տված 5 մնասը ինչ շահ բերեց։ Ես որ դու ասում ես Տեր, ահա քո ինձ տված 5 մնասը այսքան շահ բերեց, ասում եմ, ապրես բարի հավատարիմ ծառա, մտիր քո հոր ուրախության մեջ, ես քեզ 5 քաղաքի վրա կդնեմ։ Սա ինչ է։ Սա պարգև է։ Սա նագրադա է, ամեն, հալելույա, ու մենք ես երկրում ենք, մենք եստեղ ենք ոչ թե, որ փրկվենք գնանք երկինք, մենք փրկված ենք, ամեն, նրանք ովքեր Հիսուսին ընդունեցին իրանց կյանքի Տեր, Աստված նրանց իշխանություն տվեց Աստծո որդիներ կոչվելու, ամեն, մենք փրկված ենք, բայց ինչ ենք անում մենք եստեղ, մենք ապրում ենք Հիսուսի համար, մենք ապրում ենք ավետարանի համար, մենք ապրում ենք մարդկանց փրկության համար, ամեն, մենք ինչպես նա, այնպես մենք ենք այս աշխարհում գործելու Աստծո գործը։ Եվ ինչպես Հիսուսն ասաց, իմ կերակուրը իմ հոր կամքը կատարելն է այս երկրի։ Ամեն։ Եվ գիտեք, ցանկացած աշխատանք բարձրատրվում է։ Ասա ամեն։ Ամեն։ Ցանկացած ծառայություն բարձրատրվում է։ Մենք փրկությունը չենք վաստակում, չենք էլ կարող, ոչ ոք չէ կարող։ Արդարությունը չենք վաստակում, չենք էլ կարող։ Բայց այ Տիրոջ համար ապրելու եւ ծառայելու համար Տերը խոստացել է քեզ։ Ամեն։ Բարձք։ Ամեն։ Ամեն, հալելույա։ Պողոս առաքյալն ասում էր. Հիմա մնում է ինձ։ Բարի պատերազմից պատերազմեցի, ընթացքից կատարեցի, հավատքը սպայեցի։ Հիմա ինձ մնում է փառած պսակը, որ Տերը կդնի իմ գլխում։ Պողոս առաքյալը ակնկալիք ուներ։ Պողոս առաքյալը վստահություն ուներ, հավատում էր, որ այն ինչ որ ինքը արել է երկրի վրա, դա ոչ թե պատճառը, որ ինքը փրկվի, այլ որ Տերը փառած պսակը դնի իր գլխին։ Սրանք տարբեր բաներ։ Ամեն։ Քեզ բարձք է սպասում։ Արթնության կրակ քեզ բարձք է սպասում։ Ամեն։ Ուրեմն ջանք ու եռանք մի խնայիր Տիրոջը ծառայելու համար։ Ամեն։ Խոսքը ասում է ջանքի մեջ թուլասիրտ մի ելեք, հոգով բորբոքվեք եւ Տիրոջը ծառայեք։ Ինչպես ջեր մեռանդության։ Անշահախնդիր ձևով։ Ամեն։ Այն Ղարաբաղցի ոնց ասում ջանը իրան քիծած։ Ամեն, հալելույա, եւ մեծ բախտ ունենաս, փառք Տիրոջը։ Օրհնյալ է մեր Տերը, հրաշալի է Տերը, եւ մենք հիմա այստեղ ենք երկրի վրա իրականացնելու Աստծո գործը։ Գիտեք, մի շատ կարևոր սկզբունք կա Աստծո արքայության մեջ, որ Հիսուսը մեզ սովորեցրեց, Տերը մեզ սովորեցրեց։ Եվ այդ մասին խոսում են առաքյալները, հատկապես Պողոս առաքյալը։ Դու կարաս ամեն տեղ չհասնես ֆիզիկապես, բայց կարաս շատ բաների հասնես քո ֆինանսներով։ Նույնպես թե չէ։ Ռուսերենում մի լավ խոսք կա, соучастник, մասնակից։ Գիտեք, կա соучастник преступления, հանցակից, չէ՞, հանցակից։ Երբ որ մարդ ինչ-որ հանցագործության մասնակից է լինում, հանցակից է լինում, ինքն էլ համապատասխան պատիժ է կրում։ Ամեն։ Բայց երբ որ դու լավ գործի մասնակից ես, եթե այդ գործի համար բոնուսներ կա, քեզ էլ հասնի։ Ամեն, հալելույա։ Հիսուսը, գիտեք, ես հավատում եմ, ես իմ ամբողջ էությամբ հավատում եմ, իմ էության ամեն մի մասնիկով հավատում եմ, որ
ապրելով խաչից հետո, իսկ մենք ապրում ենք խաչից հետո, ամեն։ Որ սա շատ կարևոր է։ Անցյալ շաբաթների ընթացքում մենք ուսումնասիրել ենք այս թեման լավ։ Ուղղակի վերցրեք Աստվածաշունչը, կարդացեք, լսեք այդ քարոզները եւ ներծծվեք այդ ճշմարտության ճանաչողությամբ։ Մենք չենք ապրում Գողգոթա, ներողություն, Եդեմից մինչև Գողգոթա ընկած ժամանակահատվածում։ Ոմանք ապրում են այդ ժամանակահատվածում։ Ամեն, Հիսուսը ապրում էր այդ ժամանակահատվածում։ Բոլոր մարգարեները այդ ժամանակահատվածում են, Մովսեսը, Դավիթը ապրում էին այս ժամանակահատվածում, այսինքն մեղած անկման ժամանակաշրջանում։ Բայց Եդեմական պարտեզում կատարված արհավիրքից առավել մեծ նշանակալից եւ հզոր իրադարձություն կատարվեց Գողգոթայում խաչի վրա եւ երրորդ օրը Հիսուսի հարությամբ։ Ամեն։ Եթե մարդկությունը Եդեմից հետո դեգրադացիա էր անում, անկում էր ապրում բոլոր առումներով, Գողգոթայից հետո մարդկության պատմությունը վերել կա։ Նայեք սիրելիներ, առաջի դարից հետո է հիմնական զարգացումները, մի խոսքով, նայեք պատմությունը, մարդկության պատմությունը։ Հիսուսի գալով փրկագնությունով, փրկագնման շրջադարձ տեղի ունեցավ մարդկության պատմության մեջ։ Հալելույա։ Եվ ես հավատում եմ, որ խաչը մեր կյանքում անհետևանք չի կարող անցնի, եթե մենք հավատում ենք խաչին, ամեն։ Եթե մենք հավատում ենք, ինչի համար ենք մենք քարոզում եւ ինչ ենք մենք քարոզում։ Եկեղեցիները պետք է քարոզեն խաչյալ Քրիստոս։ Պողոս առաքյալն ասում է, ես քարոզում եմ խաչյալ Քրիստոսի, հրեաներին գայթակղություն եւ հույներին հիմարություն։ Բայց փրկված հրեաների եւ փրկված հույների համար դա Աստծո զորությունն է։ Որովհետեւ ավետարանը զորություն ունի, խաչի քարոզությունը զորություն է հավատացողների համար, ամեն։ Եվ խաչը հասկանալու եւ հավատալու դեպքում անհետևանք չի կարող նա մեր կյանքում։ Ամեն։ Խաչի հետևանքն է նրա վերքերով բժշկված լինել։ Սիրելիներ, առակած թուղթը ասում է, ես քեզ երկար օրերով կկշտացնեմ եւ կենդանության տարիներ քեզ կշնորհեմ։ Դա երրորդ գլխում է գրված։ Երրորդ գլխի սկզբում։ Երկար օրեր ինչ նշանակում։ Գողքին ասա դու երկարակյաց ես։ Ամեն։ Մենք երկարակյաց ենք։ Մենք պատրաստվում ենք առնվազն միջև հափշտակությունը այստեղ մնանք։ Ամեն, եւ ինչ անենք։ Իրագործենք Տիրոջ կամքը։ Ամեն, հալելույա։ Կատարենք Տիրոջ գործը, հալելույա։ Մենք նրանք ենք, ովքեր ավարտին են հասցնելու այն ինչ որ Տերը սկսեց եւ աշակերտները իրականացրին։ Ամեն, հարկ Տիրոջը։ Եվ ասեմ դու երկարակյաց ես ոչ թե հիվանդ մարմնի մեջ, այլ առողջ մարմնի մեջ։ Ասա կողքին, դու երկարակյաց ես առողջ մարմնով, առողջ մարմնի մեջ։ Հիվանդությունը քեզ չպիտի մոտենա, եւ դա քեզնից է կախված։ Այսօր ոմանք մտածում են, որ դա Աստծուց է կախված, Աստծո ողորմությունից։ Ասեմ, Աստված արդեն ողորմել է 2000 տարի առաջ, եւ ոչ միայն ողորմել է, այլ շնորհել է, որ նրա վերքերով դու բժշկված ունես։ Եվ հավատացողի համար ամեն բան հնարավոր է։ Ամեն։ Մահը եւ կյանքը որտեղ են։ Լեզվի վրա։ Իսկ լեզուն որտեղից է խոսում։ Սրտի ավելցուկից։ Ուրեմն սիրտդ լցրու ճշմարտության ճանաչողությամբ։ Ամեն եւ խոսիր կյանք քո համար։ Մենք երկարակյաց ենք առողջ մարմնով։ Վերջերս մեր եղբայրներից մեկը զանգել էր, թե տաքություն ունեմ, հիվանդ եմ, ոչ մի համ չեմ զգում, ոչ մի հոտ չեմ զգում, հասկանում եք սա ուրա տանում։ Հիմա սա բան է դարել այդ հիտա, չէ, հիվանդության խիտն է այս օրերի, ոչ մի համ չեմ զգում, ոչ ուզում ասի կորոնավիրուս եմ, բան։ Ու մենք այցելեցինք, ես այցելեցի ասցի, գնացի ասցի, ասում իմ մուտանալ մի մոտեցի իմ, ասցի, արի պաչեմ մի հատ այդ վիրուս մերնի։ Երեք ամիս մարդունի կորոնայի բաժանմունքում որպես մայրապետեր համական աշխատել։
Ու չեմ վախեցեք կորոնայից, Հալելույա։ որտեղ ու մոտեցել եմ, օրհնել եմ Հիսուսի անունով։ Ամեն։ Աշակունքը փակվել է։ Հալելույա։ Ամեն։ Արտեստեր։ Արտեստեր։ Մենք հիմա դգավենք փող աշխատենք, դու օրհնես որ փոխվի գնաս։ Ու դա իրական դա իրականություն է։ Բժշկությանը ձեռ չի տալիս որ մարդիկ լավանան։ Այո։ Իրանց խադավիկներ են դարել, իրանց ձեռատանից մարդիկ հիվանդ դնել, որ իրանց գործը լավ գնա, հասկանում եք։ Բայց մեր Աստծուն ձեռ տալիս, որ մենք առողջ լինենք։ Ամեն։ Ամեն, հալելույա։ Արտեստեր։ Հալելույա։ Ամեն։ Ես գնացի այդ աղբորը բռնեցի մի հատ լավ պաչեցի։ Ես հավատում եմ դրան, սերներ։ Վիրուսը իմ վրա իրավունք եւ իշխանություն չունի։ Ամեն։ Վիրուսը չի կարա գա իմ մարմնի վրա ու սաղ մնա։ Նախ ինքը չի կարա գա, իսկ եթե իրան ինչ որ կերպ հաջողվի գա իմ մարմնի վրա, դա իրա վերջն է լինելու, ինքը սատկելու է։ Ամեն խի, որովհետև իմ մեջ եղող կյանքի հոգու օրենքը սպանելու է իրան։ Որովհետև կյանքը զորավոր է մահվանից, ամեն։ Վիրուսը, հիվանդությունը դա մեղքի մահվան օրենքն է, որ սպանում է մարդուն։ Բայց Հիսուս Քրիստոսի մեջ եղող կյանքի հոգու օրենքը մեզ ազատել է մեղքի մահվան օրենքից։ Դրա համար երկար կյանք առողջ մարմնի մեջ, ամեն։ Ես նաև ինչին եմ հավատում։ Ես հավատում եմ, որ մենք հարուստ ենք։ Ամեն։ Այստեղ հարուստներ կան։ Այո։ Ամեն։ Որտեղ խոսք ասում է, նա որ հարուստ էր աղքատացավ մեր համար, որ մենք նրա միջոցով հարուստ լինենք։ Ամեն։ Ամեն, ինչի համար, ինքնանպատակա չէ, որպեսզի իրականացնենք Աստծո գործը երկրի վրա։ Ինչի համար ենք մեր առողջ, որպեսզի լինենք իր փառքի ներկայացուցիչ եւ իր գերբնական զորության դրսևորումը։ Ինչի համար ենք մենք հարուստ, որպեսզի լինենք իր փառքի ներկայացուցիչ եւ գերբնական զորության դրսևորումը, որպեսզի ամեն ժամանակ բոլոր պետք եղած ունենալով բարի գործերի մեջ առողանանք։ Ամեն։ Եվ աղքատությունն ու պարտքի գերությունը քո վրա իրավունք եւ իշխանություն չունի։ Կարող ես ազատ ունես ոնց որ ամեն մի հիվանդությունից։ Ամեն։ Սա խաչի հետևանքն է, վերցրու սա։ Այո, մենք չենք հավատում, որ աղքատությունը օրհնություն է։ Մենք չենք հավատում, որ աղքատությունը խոնարհություն է։ Աղքատությունը անեծք է։ Հիվանդությունը անեծք է։ Մեղքը անեծք է, մահը անեծք է։ Իսկ Հիսուս Քրիստոսը անեծք եղավ մեր համար, որ մենք ազատվենք օրենքի անեծքից եւ Աբրահամի օրհնություն ունենանք։ Ամեն։ Հիշում եք Հիսուսն ինչ ասում։ Տվեք եւ ձեզ կտրվի։ Ղուկաս 6:30։ Ոնց կտրվի։ Ով է հիշում։ Լեփլեցուն, լիքը, կողված, ցնցված։ Այսինքն այսինքն թափված, այնքան լծված, որ կողքերքից վեր է բերնում։ Ամեն։ Переливающий из края։ Այդքան լիքը։ Մաղաքիա մարգարեության 3-րդ գլուխը որոշ շնորհքի ավետարանի հավատացողներ էլ չեն քարոզում, չեն հավատում։ Գիտեք, սա էլ մի ուրիշ ծայրահեղություն է։ Այնտեղ անեծք բառ են տեսել ու փակել են այդ գիրքը դրել։ Լսեք, այնտեղ մենակ անեծք բառ չկա։ Այնտեղ Տիրոջ շնորհքի մասին է խոսում։ Ամեն։ Անեծքի ժամանակ էր գրվել այդ խոսքը, դրա համար անեծքներ օգտագործվեց, բայց այնտեղ օրհնության մասին է խոսում։ Ասում է փորձեք ինձ մի հատ։ Ասում է ամբողջ տունը, ամբողջ ձեր ֆինանսները, ձեր տասնորդները եւ ընծաները տարեք գանձատուն։ Ու տեսեք, թե արդյոք չեն բացի երկնքի պատուհանները ձեր համար այնքան եւ չեմ լցնի այնքան, որքան որ նրանց համար տեղ չլինի։ Ժողովուրդ, շնորհքը աշխատում է հավատքով։ Այն ինչ որ Տիրոջ շնորհքով մեզ տրված է, դա մեզ հասանելի է միայն հավատքով։ Իսկ հավատքը առանց գործերի մեռած է։ Ամեն։ Ամեն։ Հավատքը ունի որոշակի խոսք, դավանություն, եւ հավատքը ունի գործ։ Ամեն։ Խի Հիսուսն ասաց տվեք եւ ձեզ կտրվի։ Ինչա որ հիմա հասկացել ես Տիրոջ շնորհքը տալը չի աշխատում, չէ։ Եթե դու չես տալիս, դու չես հավատում որ քեզ կտրվի։ Դու խի չես տալիս, որովհետեւ չես հավատում օրհնությանը։ Եթե դու մտածում ես, որ շնորհքով ես փրկված հավատքի ձեռքով եւ սա քեզանից չայլասո ձրի պարգևն է, եւ դու փրկվեցիր, չէ, միչեւ ասում են նրանք, ով ամենը որ Տիրոջ անունը կանչի, նա կփրկվի։
Իսկ ոնց ենք կանչում հավատալով, ամեն։ Ամեն։ Նրանք ովքեր ընդունեցին, նրանց Աստված իշխանություն տվեց կոչվելու Աստծոորներ։ Իդեպ ասեմ Աստված բոլորին ա փրկել, ամբողջ մարդկությանը, ամբողջ աշխարհին, որտեղ Աստված Քրիստոսով աշխարհը հաշտեցրեց իր հետ եւ հաշտության խոսքը դրեց մեր մեջ։ Խի դրեց մեր մեջ, որ մենք գնանք խոսենք։ Այսօր ոմանք կան, լսեք, ծայրահեղություններ կան բոլոր կողմերից։ Ոմանք մտածում են, որ Աստված փրկել է, ուրեմն ոչ մի բանի կարիք չէ, ուրեմն բոլորը փրկված են։ Առանց որևէ բանի, եթե Աստված փրկել է, ուրեմն բոլորը փրկված են։ Ոչ, Աստված ասել է ով հավատա։ Եթե ով հավատա, ուրեմն քեզ պետք է հավատալ։ Ամեն։ Եթե Աստված մեզ նրա վերքերով բժշկված ենք, երբ որ հիվանդությունը ինչ որ ձևովի հայտ է գալիս, դու ինչ որ բան ունես անելու։ Դու ինչ որ բան ունես անելու, ինչ։ Դու հավատքով կարիք ունես գործի դնել կյանքի հոգու օրենքը։ Ամեն։ Ոնց վարվեցի ես գնացի ասի արի պաչեմ այդ վիրուսը սատկի քո մեջ։ Ամեն։ Խի, որտեղ ես հավատում եմ։ Մարդկա քրիստոնյա է, հավատում է Տիրոջ շնորհքին, բայց վախենում է վիրուսից։ Ամեն։ Վախենում է աղքատությունից, վախենում է չգիտեմ անեծքից, վախենում է այս մեկից, վախենում է այն մեկից։ Չէ, մենք չենք վախենում, որովհետև հավատում ենք նրան ինչ որ Հիսուսն արեց, բայց ինչպես է դա աշխատում, երբ որ մենք գործի ենք դնում հավատքի հոգևոր օրենքը։ Ամեն։ Երբ որ մենք աշխատացնում ենք հավատքի հոգևոր օրենքը։ Ամեն։ Ինչի համար է մեր հարուստ լինելը օրհնությունը, որպեսզի Տիրոջ տան մեջ պաշար լինի։ Ինչի համար Տիրոջ տան մեջ պաշար լինի, որպեսզի Աստծո գործը իրականանա։ Ինչի համար ենք մենք այս երկրի վրա, որպեսզի լինենք իր փառքի ներկայացուցիչները եւ իր գերբնական զորության դրսեւորումը։ Ամեն։ Որպեսզի խթանենք Աստծո գործը այս երկրի վրա, որպեսզի իրականացնենք եւ աջակցենք Աստծո գործին։ Ես իմ համար չեմ ապրել այս երկրի։ Ասեմ մեզնից որևէ մեկը իր համար չի ապրում։ Եվ մենք իրավունք չունենք մեր համար ապրենք։ Խի, որովհետև մենք մեռանք, մեր կյանքը պահված է Քրիստոսի մեջ։ Ասում է Քրիստոսի սերը մեզ ստիպում է։ Որովհետև այսպես ենք դատում, այսպես դատողներին, ինչպես դատողներին, ինչպես մտածողներին, որ եթե մեկը ամենքի համար մեռան, բոլորը մեռան։ Գիտես որ դու մեռել ես։ Ամեն, ոչ միայն Ադամի մեջ ես մեռել, այլ Քրիստոսի մեջ էլ մեղքի համար մեռան։ Երբ Հիսուսը խաչվեց, մենք մեռանք, ամեն։ Եվ մեռան ամենքը, որպեսզի կենդանի լինողները, մենք ոչ միայն մեռանք, այլ Հիսուսի հետ հարություն առանք, ամեն։ Եվ նրա հետ նստած ենք հոր աջ կողմում երկնավորների մեջ, որպեսզի կենդանի լինողները այլևս ինչ, այլևս իրենց համար չապրեն, այլևս իրենց համար չապրեն, կողքերիդ ասա այլևս իրենց համար չապրեն, ասա դու էստեղ չես, որ քո համար ապրես, դուք էստեղ չեք, որ ձեր համար ապրեք, դուք հիմա ճիշտ գործով եք զբաղված, շարունակեք, հալելույա, ամեն, մենք էստեղ չենք, որ մեր համար ապրենք, բաղում համար, Տիրոջ համար, և ավետարանի համար, և մարդկանց փրկության համար, ամեն, և երկրի վրա Աստծո գործը իրագործելու համար։ Այո, մենք ամեն մեկս աշխատանք ունենք, ընտանիք ունենք, զբաղմունք ունենք, բայց մեր երկրի վրա ունելու գլխավոր նպատակը, հիմնական պատճառը Աստծո գործը գործելն է։ Ամեն։ Հարկ Տիրոջ։ Եկեք տանք մերենց անել։ Խոսքը ասում է, տվեք և ձեզ կտրվի։ Ոնց տվեք, ասում է, ոնց ցանես, նենց էլ կհնձես։